2017 ուսումնական տարին Հայաստանի բուհական կյանքի համար աննախադեպ էր բուհերում արձանագրված թափուր տեղերի թվով։ Հայաստանի պետական եւ ոչ պետական առևտրային բուհերում հատկացված 19041 վճարովի եւ անվճար տեղերից ավելի քան 10000 տեղ թափուր մնաց։ Կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը դիմորդների թվի անկումը մի քանի գործոնով է պայմանավորում։ Առաջին գործոնը կապված էր 12-ամյա կրթության հետ։ 2006 թվականին Հայաստանը անցավ 12-ամյա կրթության, եւ այդ կապակցությամբ երկու առաջին դասարան ընդունվեց։ Քանի որ երկու առաջին դասարան ընդունվեց, աշակերտների թիվը պարակտվեց։ Սա օբյեկտիվ գործոն է, եւ արդեն 2006 թվականին հայտնի էր, որ այս տարի դիմորդների թվի նվազում է լինելու։ Սա օբյեկտիվ առումով, սուբյեկտիվ առումով իհարկե կարող էր ավելի շատ լինել դիմորդների թիվը եւ ավելի քիչ թափուր տեղերի թիվը, եթե մի քանի գործոններ դեր չխաղային։ Նրանցից առաջինը արտագաղթն է։ Մենք այս 2016 թվականին Հայաստանից հեռացել է 7000 աշակերտ։ Նախորդ տարի 6400-6500, այսինքն պարզ է, 7000 աշակերտները բոլորը դիմորդ չէին, բայց նրանց միջինում 1-12-րդ մասը դիմորդներին։ Եթե այդ թվերը հաշվենք, հա, մի քանի տարի շարունակ արտագաղթ, կարելի ասել, որ մենք կարող ենք, ասենք օրինակի համար, մոտ 1500-2000 ավել դիմորդ ունենալ, եթե արտագաղթ չլիներ։ Փորձագետի կարծիքով մեծ դեր է խաղում նաև այն, որ բավական դյուրին է դարձել ոչ հայաստանյան բուհեր ընդունվելու գործընթացը։ Բազմաթիվ երեխաներ Հայաստանից արդեն դպրոցական տարիներից ընդունվում են արտասահմանյան դպրոցներ։ Իսկան հայաստանցի երեխաներ կան, որ այսօր սովորում են Անգլիայի, չգիտեմ, Թայլանդի, Թայվանի տարբեր տեսակի դպրոցներում։ Եվ պարզ է, որ դպրոցը ավարտելուց հետո իրենք չեն դիմի հայաստանի բուհեր։ Հիմա եթե սա էլ հաշվենք, հա, մենք կարող ենք ասել, որ մի 1000 դիմորդ էլ այստեղ կարող էր ավել լինել։ Նաև այն, որ դիմում են արտասահմանյան բուհեր, չէ՞, դա էլ է, նշանակում է մրցակցությունը տանուլ ենք տալիս։ Ինչի այս տարի տնտեսագիտական ֆակուլտետում 130 տեղից 80-ը մնաց թափուր, որովհետև Հայաստանի ամերիկյան համալսարանը բացեց բիզնեսի բակալավրիատ, և շատերը գնացին այդտեղ։ Այսինքն, սա կոնկրետ ցույց տվեց, որ մրցակցության մեջ արտասահմանյան ճանաչում ունեցող բուհը հաղթում է։ Փորձենք համեմատություն իրականացնել վերջին 5 ուսումնական տարիներին արձանագրված դիմորդների և թափուր մնացած տեղերի միջև։ Ֆակտոր AM-ի գրավոր հարցինի պատասխան Կրթության և Գիտության նախարարությունից պատասխանել են, որ 2012 թվականին հայաստանյան բուհերի դիմորդների ընդհանուր թիվը եղել է 18166, իսկ թափուր տեղերը 8209։ Նկատենք, որ այդ տարի դպրոցների շրջանավարտների ընդհանուր թիվը եղել է 36659։ 2017-ին 10789 դիմորդների թիվը արձանագրվել և 10061 թափուր տեղ։ Այս տարի դպրոցների շրջանավարտների ընդհանուր թիվը եղել է 19618։ Ստացվում է, ավելի քան 9000 շրջանավարտ բուհ չի դիմել այս տարի։ 2013-ին հայաստանյան բուհերի դիմորդների ընդհանուր թիվը եղել է 14613, իսկ թափուր տեղերը 9218։ 2014-ին 13428 դիմորդ, 8669 թափուր տեղ, 2015-ին 12791 դիմորդ, 9467 թափուր տեղ, 2016-ին 12402 դիմորդ, 9204 թափուր տեղ, 2017-ին 10789 դիմորդ և 10061 թափուր տեղ։ Նույնիսկ անզեն աչքով էլ նկատելի է, որ վերջին տարիների ընթացքում նվազել է դիմորդների թիվը, ինչին զուգահեռ թափուր տեղերը պակասելու փոխարեն ավելացել են։ 2017-ին 2012-ի համեմատությամբ բուհերի թափուր տեղերն ավելացել են մոտ 2000-ով, կամ 25%-ով, չնայած նրան, որ 2017-ին 2012-ի համեմատությամբ դիմորդների թիվը նվազել է շուրջ 50%-ով։ Ընդհանուր առմամբ բուհական կրթության նկատմամբ և քանակական, և որակական հետաքրքրությունը նվազել է։ Քանակական քանակն է իշնում դիմորդների, որակական այն մարդիկ, ովքեր ընդունվում են, իրանց հետաքրքրությունը սովորելու հանդեպ նվազա։ Այսինքն սա էլ է խնդիր։
մենք տեսնում ենք այսքան մարդ ընդունվեց, բայց հլա եկեք նայենք այդքան ընդունվածներից քանիսն են, որ ձգտում են սովորել։ Դիմորդների թվի նվազման գործոններից մեկը կարող էր լինել բնակչության թվի նվազումը։ Ներկայացնենք ազգային վիճակագրական ծառայության տվյալներով Հայաստանի մշտական բնակչության թիվը։ 15-ից 19 տարեկան տարիքային խումբը 2012-ին կազմել է 228,700, 2013-ին 214,400, 2014-ին 201,200, 2015-ին 190,500, 2016-ին 179,700, իսկ 2017-ի ցուցանիշը դեռևս չկա։ Ստացվում է Հայաստանի մշտական բնակչությունը 15-ից 19 տարիքային խմբի 2016-ին 2012-ի համեմատությամբ 21%-ով անկում է ապրել, սակայն նույն ժամանակահատվածում դիմորդների թվի գրեթե 50%-ով նվազելը չէր կարող պայմանավորված լինել միայն բնակչության թվականակի նվազելով։ Անշուշտ այստեղ դեր ունի նաև բուհերի վարձավճարների ավելացումը։ Չնայած նախորդ տարի Երևանի պետական համալսարանից հայտնում էին, որ թանկացումը լինելու է 6-ից 10%-ի սահմանում եւ գումարային առումով այն կլինի շուրջ 20,000 դրամ, սակայն տարբերությունը շատ ավելին էր։ Օրինակ 2016-ին իրավագիտություն մասնագիտության դեպքում առկա ուսուցման վարձավճարը 870,000 դրամ էր, մինչդեռ 2015-ին այն եղել է 800,000 դրամ։ Բժշկական համալսարանի եւ մասնավորապես բժշկության եւ ստոմատոլոգիական ֆակուլտետների դիմորդների վարձավճարների աճը կազմեց մինչեւ 200,000 դրամ, հասնելով 1 միլիոն դրամի տարեկան կտրվածքով։ Ընդհանուր առմամբ բուհերի վարձավճարները բարձացել են, թեկուզ դանդաղ քիչ, բայց սոցիալական վիճակը չի լավացել։ Այսինքն թոշակների աշխատավարձերի ական բարձրացում չկա, բայց բուհերի աշխատավարձը բարձրացել է, մարզերից եկող երեխաները Երևանում ապրելու համար պետք է լրացիչ փող ծախսեն, այսինքն վարձից ավելի մեծ ծախս է Երևանում ապրելը, եւ սա մենք չենք տեսնում։ Օրինակի համար մենք ասում ենք, եկեք ընդունվեք վարձի հարցում, մենք ձեզ կաջակցենք, բայց ուսանողը ունի վարձից ավելի թանկ ծախս, դա Երևանում ապրելն է, սա էլ է խնդիր։ Բուհական կրթության նկատմամբ հետաքրքրությունը նվազել է, այսինքն հասարակությունը ինչ-որ առումով, հասարակության մի մասը հասկանում է, որ բուհի դիպլոմը այդքան էլ օգտակար չի։ Հիմա եթե ասենք 10 տարի առաջ շատ մեծ հեղինակություն ուներ համասարան սովորելը, հիմա շատ մարդիկ մտածում են իմաստը որն է։ Եթե բուհը ավարտում է խոպանչի հետ առնում, հա, եթե բուհը ավարտում է կատարում է շինարական կամ ֆիզիկական աշխատանք, կամ եթե շատ բիզնես բաներ կարող ես անել առանց բարձագույն կրթություն ունենալ, ինչու գնալ բուհեր։